Տաքսիների լիցենզավորման նոր համակարգի համաձայն մասնավոր տաքսի ծառայությամբ զբաղվողները լիցենզիա կարող են ստանալ հաշված օրերի ընթացքում։ Հայաստանի տաքսի ծառայությունների գործատուների ճյուղային միության նախագահ Վահագն Սահակյանը կարծում է, որ մասնավոր հատվածի համար օրենքը արդյունավետ է։ Գոնե այս նոր օրենքը լավ պաշտպանվի եւ գոնե այն մարդիկ, ովքեր ում համար որ տաքսի ծառայությունը առօրյա աշխատանք չի, գոնե դրանք մեր ժողովրդի բարբարով ասած դրանց գրդոնչի են ասում, գոնե դրանք արանքից դուրս գան, որպեսզի չխանգարեն այն մարդկանց, ովքեր իսկապես այդ բիզնեսով են զբաղվում, որտեղ փաստա որ աշխատանքից հետո բազմաթիվ ոլորտում աշխատող մարդիկ, սկսած ոստիկանությունից, վերջածրած հարկային տեսուչներից, աշխատանքից հետո այդ նշանը մեքենայի վրա դնում են, մի քանի հատ էլ պատվեր են կատարում, նոր գնում են տուն։